Մի լսեք սարերից։ Ներողություն, հարգելի քաղաքացի։ Ձեր կարծիքը այս ակցիայի մասին։ Պաստառները կարդացիք ինչ էր գրված վրան, մի հատ խնդրում եմ հիշեցրեք մեզ։ Ինչ կարդացի։ Պաստառների վրա ինչ էր։ Բղավում են Նիկոլ Նեռապաշտ, համաձայն եք որակման հետ։ Իհարկե, համաձայն։ Եկեղեցու դեմ մի քանի օր է, այսպես արշավ է տեղեկացնում, դեմ Փաշինյան։ Դուք ո՞նց եք ընդունում, ճիշտ է։ Այ դուք որպես Չէ, եկեղեցուն կպնելը սխալ է։ Կարդացել եք ստատուսները Փաշինյանի։ Ոչ, ես կիրթ չեմ, չեմ կարող կարդամ, ընդհանրապես կարդալ չգիտեմ։ Հետ մի գնացեք։ Վրա եք տվում, ինչ եք վրա։ Ոչ, ոչ, ինչ է։ Ձեր արձագանքը, երբ որ արդեն հասել է նրան, որ ուզում եք քննել եկեղեցականների կուսակրոնության ուխտին հավատարիմ լինելը եւ դրժելը։ Մեռնեմ ձեզ, ես ընդհանրապես կարդացող չեմ, ճիշտ չեմ կարդում։ Փոխանցեցինք ինչ է։ Ես ուղղակի եկեղեցուն ինչ որ բան ասելը սխալ է։ Սխալ է։ Հա, իհարկե սխալ է։ Ես եկեղեցի չեմ մտնում, դուրս չեմ գալու։ Ինչի՞։ Բայց սխալ։ Եթե հարկ ալում մտնում եմ։ Երեխեքս էլ են կնքված ամեն ինչ բան է, բայց հարկ ալում մտնում եմ։ Ուղղակի ես Այդ ո՞նց է գնահատում Փաշինյանի արշավը եկեղեցու դեմ։ Իհարկե սխալ է։ Այդ փողոցային բառապաշարով ինչ որ քարոզում այդ կապված բաներ ասում, ամոթել է։ Չեք տեսել։ Ցույց տամ։ Չեմ ասել։ Սպասեք ցույց տամ, էլի ամոթ է կարդալը։ Ինչպես։ Ասա սպասեք ցույց տամ, ամոթ է ուղղակի կարդալը, մի վայրկյան հեսա գտնեմ։ Ձեր համար կարդում են, քանի որ ասացիք չեմ կարդում, կարդում են ձեր համար։ Ընդունում եմ։ Ես լսել եմ, էլի եմ լսել, բայց Լսել է, լսել է, Վահե ջան։ Լսել եք։ Ես ուղղակի Ընկաք Զգուշ եք չվառում։ նկատեցի։ Ես ուղղակի չեմ ընդունում, որ եկեղեցուն բան են ասում, չեմ ընդունում։ Վերջ։ Այդքան մի բան։ Այ հեսա մի վայրկյան կտա։ Կարդացել եք։ Այ օրինակ սա տեսել եք։ Այսպես հավաքում եք եւ վերջ, Տիկին Թաշյան, ավարտվեց ակցիան։ Կարևորը, որ ձեր միջոցով դուք կշարունակեք ժողովրդին հասցնել մեր խոսքը։ Այո, մենք մեր դերը արեցինք, հիմա մնում է դուք ճիշտ, այո, որպեսզի իրոք մեր եւ ձեր բոլորի ցանկությունը փոխելու ընթացքը, փոխելու, փրկելու մեր երկիրը այդպես պիտի լինի։ Հիմա այս ուղերձները թողելու է կառավարության շենքում, թե Ոչ, ոչ էլ վաղը մյուս օր, երբ որ նորից գանք, նորից կբերենք։ Սա դեռ սկիզբն է։ Կերևա, կերևա, կերևա։ Դրա համար եմ ասում, դուք հիմա արդեն հերթը ձերն է։